Այստեղ լավ է։ Պարոն Մավիքյան, ձեր կարծիքով այսօր դատարանը ինչ որոշում կկայացնի եւ ինչու է հավան։ Հարցի վերջից կամ լավ, հա, Սամվել Կարապետյանը քաղբանտարկյալ է, որովհետև կա Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի բանաձևը։ Ըստ այդ բանաձևի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը պատրաստել է չափորոշիչներ եւ այդ չափորոշիչների համաձայն բոլոր չափորոշիչներով նրա գործը եւ նրա նկատմամբ մեկնարկած քաղաքական հետապնդումը եւ այն ինչ որ իրավապահ եւ դատաիրավական մարմիններն են անում, համընկնում է այդ բոլոր չափորոշիչների հետ։ Այսինքն ես երբ որ ասում եմ, որ Սամվել Կարապետյանը կամ Միքայել Սրբազանը քաղբանտարկյալներ են, ես ելնում եմ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի չափորոշիչներից։ Միջազգային չափանիշները նաև ասում են, որ անձը ինքը կարող է ինքն իրեն ճանաչել քաղբանտարկյալ եւ համարվել քաղբանտարկյալ, բայց տվյալ պարագայում ես առաջնորդվում եմ այդ չափանիշներով։ Ինչ է սպասվում այսօրվա դատարանում։ Ես կարծում եմ, որ այն նոր մեղադրանքը, որ ավելացվել է, որը բացարձակապես կապ չունի իրողությունների հետ, այն արվել է մի բանի համար, որ եւս 2 ամսով հնարավորություն ունենան երկարացնելու, որովհետեւ ըստ էության այս միջին ծանրության հոդվածով, որով որ առաջին անգամ նա կալանավորվել է, գիտեք, էլ չէին կարան էլ մի քիչ, այսինքն մենք գործին ես չեմ նայում իրավաբանորեն, որ ասեմ չէին կարա, այս դատավորը լավն է, այն մյուսը վատն է։ Ես բացարձակապես այդ մոտեցումներով չեմ առաջնորդվում, որովհետեւ կա մի համակարգ, որի գլխին կանգնած է երկրի գործադիր իշխանությունը։ Եթե վարչապետը կարող է SMS-ով աշխատանքից հեռացնել Բարձրագույն դատական խորհրդի նախագահին, դա նշանակում է, որ Բարձրագույն դատական խորհրդի նախագահը ինքն է։ Եվ դա նշանակում է, որ նաև քննչական ինստիտուտների ղեկավարն է ինքը, եւ բոլոր ինչքան ինստիտուտներ կան Հայաստանում, պետական նկատի ունեմ, որոնք պետք է բնույթով լինեին անկախ, այդ բոլոր ինստիտուտները ինքն է ղեկավարում։ Եվ հետեւաբար ակնկալել, որ այս պահին դատարանը այլ որոշում կկայացնի, անկեղծ ես չեմ ակնկալում։ Պարոն Մավիքյան, վարչապետ Փաշինյանը գրառում արեց Սամվել Կարապետյանի հարցազրույցից հետո, որ սա ձեր համար Նիժնի տապռը չի, պետության համար բերաններդ կմնա, ու դրանից հետո ձերբակալեցին Սամվել Կարապետյանին։ Սա ուղղորդում էր վարչապետի կողմից, թե ուղղորդում չէր։ Ու ինչ, եթե մենք իրապես իրավական երկրում ապրեինք, նման ուղղորդման համար այդ պաշտոնյային ինչ պատիժ էր հասնում։ Ուրեմն միայն այդ օրվա գրառումները, մի գրառում չի եղել, մի շարք գրառումներ եղել, միայն այդ օրվա գրառումները բավարար են, որ այս գործը Հայաստանի Հանրապետությունը պարտվի Եվրոպական դատարանում։ Բայց կա մի հատ կարևոր բայց, երբ պարտվի։ 2 տարի անց, 3 տարի անց, 1 տարի անց, երբ։ Իշխանությունը միշտ տվյալ պահին լուծում է իր առօրեական խնդիրը։ Բնականաբար այդ բոլոր գրառումները ցուցմունք են ընդդեմ Հայաստանի Հանրապետության, երբ որ կքննվի Կարապետյանն ընդդեմ Հայաստանի Հանրապետության գործը մարդու իրավունքների Եվրոպական դատարանում։ Այլևս դրանք կցված են, դրված են գործի մեջ, յուրաքանչյուր Եվրոպական դատարանի դատավոր, որ կկարդա դա, ցնցված կլինի, որ ոնց կարող է նման բան լինի։ Էլի հրահանգել կա, չէ՞, էլի են հրահանգում, բայց դա մարդիկ չեն տեսնում։ Դա հեռախոսազանգով արվում, չգիտեմ, մեկին կանչում են իրենց մոտ, ասում են գնա այս բանը արա, բայց կոնկրետ մեզանում դա եղել է սոցիալական ցանցերում, բոլոր հրահանգները, բոլոր։ Եվ դրա համար այս ամեն ինչը արձանագրված է, եւ Հայաստանը այլևս ունի քաղբանտարկյալներ իր բանտերում, դրան գումարած սա նաև տնտեսական ներդրումային միջավայրի վրա իր ազդեցություն ունենալու բազմաթիվ, սա բազմաշերտ պրոցես է։ Ինչ եք կարծում, հրահանգ կա դրա համար է գործը մակագրվել Վահե Դոլմազյանին, որովհետև փաստաբանների շրջանում, ինչպես հայտնում են, այդքան էլ լավ համբավ չունի դատավորը։ Իսկ կներեք, փաստաբանների շրջանում որ դատավորները լավ համբավ ունեն։ Մի քանի Օրինակ ես չեմ ուզում մասնավորեցնել, որ կա դատավոր, որ կարող է այսօր չանել այն, ինչ որ կանի X դատավորը։ Ես չեմ կարծում, որ այդ մասնավորեցումը ճիշտ է։ Ես ինքս, երբ որ փաստաբանությամբ եմ զբաղվել, ես հասկանում եմ, ես ասում եմ, ժողովուրդ ջան, բարձրագույն դատական իշխանությունը այսօր գտնվում է Նիկոլ Փաշինյանի ենթակայության տակ։ Մենք անձնավորում ենք Վահե Դոլմազյանը, Պողոս Պողոսյանը։ Կներեք, բայց ես նայում եմ, որ դա ինստիտուցիոնալ, պրոբլեմը ինստիտուցիոնալ է։ Այսինքն, եթե հանկարծ մակագրվեր, ասենք, Պողոս Պողոսյանին, ինքը այլ որոշում էր կայացնել։ Այդ կարծիքին է։ Ինքն ասում է, ժողովուրդը դատական համակարգից դժգոհ է, վստահություն չունի մարդկանց։ Ժողովուրդը դատական համակարգից դժգոհ է, այո, ճիշտ է, եւ դատական համակարգի ղեկավարը արդեն ապացուցված վարչապետն է, հետեւաբար ժողովուրդը դժգոհ է վարչապետից։ Բայց սենց Սամվել Ինքը իր վրա վերցրել այդ կրակը, չէ՞։ Ինքն է ԲԴԽ նախագահ ազատում, որոշում ով լինի, հետեւաբար այդ կրակը իր վրա վերցրել, ինքն է դարձել պատասխանատուն իր գործողություններով։ Կա քննարկում Կարապետյանների թե ոչ հավանական համագործակցության հետ կապված։ Չկա քննարկում։ Կան անձնական շփումներ, ես ունեմ անձնական հարաբերություններ, դրանք քաղաքական չեն, դրանք անձնական են, դա մինչև էս գործն ա եղել, մենք բոլորս լոռեցի ենք, շփումներ ունեցել ենք միշտ եւ հետեւաբար այս պահին այդքանը կարող եմ ասել։ Հնարավոր է դառնա։ Նարեկ Կարապետյանի հետ, նրանց ընտանիքի տարբեր Գաղափարական մոտեցումները համընկնում են Կարապետյանի, Սամվել Կարապետյանի գաղափարական մոտեցումների հետ։ Տեսնում եք համագործակցության կետ, թե ոչ, պարոն Մարուքյան։ Մինչև օրս ԱԱՑ-ից հայտարարված բոլոր տեքստերը Վայ, վայ, վայ։ իմ համար ընդունելի են, բայց ես չէի ուզենա հիմա այստեղ քաղաքականությունից խոսենք այդ մասով, որովհետև իրենք դեռ քաղաքական միավոր չեն ստեղծել։ Երբ որ կստեղծեն, կունենան ծրագիր, կանոնադրություն, դա կքննարկենք։ Հիմա ես կարծում եմ բանա, մենք ձուգը ջրում ինչ որ բան ենք Բայց այնուհանդերձ պարոն Կարապետյանը ավելի հակված է, իրենք տեսնում են ԵԱՏՄ-ի շրջանակներում։ Դուք 17 թվին նախագիծ ունեիք ԵԱՏՄ-ից դուրս գալու հետ կապված։ Այստեղ արդեն հակասություն չկա, թե դուք ԵԱՏՄ-ի հետ կապված դիրքորոշում եք փոխել։ 17 թվականին, երբ որ այն ինչ որ մենք առաջարկել ենք Ելք խմբակցությամբ, այդ իրողություններն այսօր գոյություն չունեն։ Այսօր Հայաստանի տնտեսությունը Եվրոպայի, եվրոպական տնտեսական գոտում առաջատար զարգացող տնտեսություններից է, այդ թվում նաև ԵԱՏՄ-ի շնորհիվ։ Հիմա այդ փաստաթուղթը զեկուցել է Նիկոլ Փաշինյանը։ Դուք երբևէ Նիկոլ Փաշինյանին չեք ասել, չէ, բայց դուք միտքդ փոխել ես։ Իրողություններն են փոխվել դրանից հետո։ Իսկ այն ժամանակ կար ասոցիացման համաձայնագիրը, որը որ հիշում եք, մեկ գիշերում չի ստորագրվել։ Այսինքն գալ 2025 թվականին, 2017 թվականի աշխարհի իրողությունների մասին բան հարցնել, կներեք, ասենք, շատ շատ բան է, էլի, այնքան բան է փոխվել, որ դա հիմա քննարկել։ Բայց կլինի ծրագիր, կտեսնենք հիմա, այսինքն ԵԱՏՄ-ն կա, ԵԱՏՄ-ն չկա, ԵԱՏՄ-ն կզարգանա, ԵԱՏՄ-ն կփակվի։ Եվ կներեք, մեկ հարց էլ, պարոն Հիմա մարդը ԱԱՑ բանտում նստած է, դուք եկել եք ասում եք ԵԱՏՄ-ի մասին ինչ կարծիք եք։ Մենք հենց հիմա ուզում ենք, որ այդ մարդուն ազատ արձակեն, Հայաստանի վրայից քաղբանտարկյալ ունենալու խարանը մաքրվի, մեր երկիրը իրապես ունենա ինստիտուտներ, անկախ դատական համակարգ, իրավապահ համակարգ, չքաղաքականացված իրավապահ համակարգ, ոստիկանական համակարգ։ Հետո կտեսնենք ԵԱՏՄ-ն ինչ անենք, եթե պետք է ԵԱՏՄ-ով զբաղվենք, իհարկե։ Պարոն Մարուքյան, այսօր փաստաբան Ամստերդամը Կարապետյանի հայտարարեց, որ խոստանում է մեկ ամսվա ընթացքում ամբողջ աշխարհը կտեղեկանա, որ Փաշինյանը կալանավորել է, հա, բանտարկել է Կարապետյանին։ Այս առումով Հայաստանի վարկանիշի համար ինչ սա ազդեցություն կարող ունենալ եւ ինչու Փաշինյանը դրա մասին չի մտածում։ Ճիշտն ասած, չեմ հասցրել հետևել ասուլիսին, բայց կարող եմ ասել, որ ես տեսա, որ շահարկվում էր նրա մի հայտարարություն, որ որտեղ անգլերենից էր թարգմանված, այսինքն նա խոսում է իրավական գործիքակազմով հայցեր ներկայացնելու մասին, հա, բայց դա շահարկվում է, որ ահա ինչ որ մեկը եկել է դրսից, սա է ասում, բայց դա պարզ է, որովհետև եթե դուք նայեք անգլերեն մտածող փաստաբանի իրավամտածողությունը, պարզ է, որ ինքը այդ մարդը բանա, չէ, ասենք փաստաբանը ահաբեկիչ չի։ Երբ որ ասում է we will attack, we will bring cases against Armenia, դա նկատի ունի գործեր կբերենք։ Եվ այդ գործերը բերված են, հիմա Եվրոդատարանում գործ կա, չէ։ Հիմա դրա մասին է խոսքը գնում։ Վարկի վրա կազդի արդեն խոսեցի, բնականաբար։ Նախ մեծ ներդրող է Սամվել Կարապետյանը։ Երկրորդը, ես չեմ կարծում որևէ չափանիշով սա Հայաստանին պատիվ է բերել։ Պարոն Կապ Մարուքյան, չունի Սամվել Կարապետյանը կամ նրա ընտանիքից որևէ մեկը քաղաքականությամբ կզբաղվի, չի զբաղվի, սա ոչ մի կերպ Հայաստանին ոչ մի բանով լավ բան չի տալիս։ Պարոն Մարուքյան, ոչ մարդկային, ոչ քաղաքական, ոչ տնտեսական, ոչ բարոյական, ոչ մի իմաստով։ Դե ասեք, պարոն Մարուքյան, ինչի է Փաշինյանը փակի տակ պահում Սամվել Կարապետյանին, ինչի է վախենում նրանից, ինչ պիտի անի Սամվել Կարապետյանը, որ Փաշինյանը վախենում է։ Ու այն գլխից ոնց կալանավորվելուց հետո, այսինքն այն ժամանակ, երբ ձերբակալվեց, հա, հայտ չէր։ Տեսեք, բնականաբար հայտ չի եղել քաղաքականություն մտնելու, այլ զուտ եկեղեցուն ի պաշտպանություն հայտարարություն է եղել, այդ հայտը հետո է ծնվել։ Եւ կարող ենք նաեւ ասել, այդ հայտը գրգռվել է իշխանության կողմից, չկալանավորեին, էս էլ չէր լինի, հա, բայց այս իմաստով ինչու է անում Փաշինյանը, ախր շատ պարզ է։ Մարդը խնդիր ունի հունիսի 7-ին վերընտրվելու։ Հիմա մինչեւ հունիսի 7-ը բազմաթիվ նմանատիպ բաներ են լինելու։ Հիմա ամեն անգամ մենք պետք է հավաքվենք, ասենք, ինչի են նաեւ այս մարդուն կալանավորել։ Ոչ, մենք պետք է դա ընդհանուր պատկերի մեջ տեսնենք։ Ընդհանուր պատկերը հետեւյալն է, որ ամեն ինչ անելու են, որ վերարտադրվեն։ Բայց մենք կարծում ենք, որ երրորդ ժամկետ, այնպես ինչպես 18 թվականին չէր կարելի լինել, հիմա էլ չի կարելի լինել։ Այն ինչ որ վերաբերվում էր այն ժամանակ, ես կարծում եմ հիմա էլ է վերաբերվում։ Եվ չպետք է երրորդ ժամկետ ինքը հավակնի։ Անունը կարող են դնել պարլամենտական, հավակնել, բայց սա պարլամենտական երկիր չի։ Չպետք է հավակնել։ Դուք չեք ուզում իրոք, որ Փաշինյանը ընտրվի։ Ինձ թվում է, ես շատ անկեղծ եմ։ Ես գիտեմ, որ ինքը ընտրվի, սահմանադրական հանրաքվե է լինելու, եւ այդ հանրաքվեն պետականական նշանակություն է ունենալու։ Այդ հանրաքվեից խուսափելու միակ ճանապարհը իրա չընտրվելն է։ Ուրիշ տարբերակ չկա։ Այսինքն հետոյի համար, ոչ թե իր արածների համար չընտրվի։ Ես հիմա պիտի ցանկը ներկայացնեմ ձեզ, ես ասում եմ ընտրվելու մասին ենք մենք խոսում։ Բայց եթե հաշվի Մենյու ներկայացնեմ, թե ինչի համար։ Եթե հաշվի առնենք, հա, ներկա իրավիճակը, քաղաքացիների ձայները, լսում ենք հարցումների միջոցով եւ այլ, ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը հնարավորություն ունի վերընտրվելու։ Հնարավորությունները շատ սահմանափակ են, 21 թվականի իրողություններն այլևս չկան։ Նրա չընտրվելը շատ ռեալ է։ Եթե ռեալ չլիներ, կալանավորված մարդիկ չէին լինի։ Այդ դեպքում երբ որ պարզ է, այս սիգնալ է։ Բայց ասում են 50 պլյուս չկա 50 պլյուս։ Չէ, բացի դա, երբ որ ասում եք, որ հնարավորություն չունի, քաղաքացիները ձայն չեն տա, այդ կալանավորելով, երբ որ դաշտից փորձի, ինչքան էլ անհավանական է, բայց դաշտից փորձի հեռացնել բոլորին ու նա էլ չընտրվի, այս պարագայում ինչ կանի։ Ավելի ռեյտինգը չի բարձրանա, այսպես ասած, Սամվել Կարապետյանի, որ փակում է։ Դե բարձրացել է, բայց նաև միևնույն ժամանակ բազմաթիվ բաներ կանխարգելվում են, չէ՞։